չգիտեմ, մեղադրյալ, այս պահին գործ է հարուցված, դեռ կարգավիճակ չունեմ, հավանաբար չէ, կանչել են հարցաքննության, կփորձեն այդ ժամանակ։ Այսօր է կլինի։ Չգիտեմ, կպայմանավորվեմ, նա փաստաբանների հետ կխորհրդակցեմ։ Որ դահակը պարտավորությունները, այսպես ասած, չկատարելու համար քննչական կոմիտեի դատախազությունը։ Այս խմբով, դուք չեք պատկերացնի, այսինքն ամբողջ շենքով, բան, ասենց ծիծաղելի է, էլի, լուրջ եմ ասում։ Մեքենաների մեջ ինչ էին փնտրում։ Փող։ Լուրջ եմ ասում, այսինքն ծիծաղելի է, ինչ ասեմ։ 8-ին։ 8-ին այն ինչ էին ասում, շնորհքով ներխուժել են, հա, օրենքի տարին համապատասխան։ Ինչ ասեմ, ժողովուրդ ջան, այսքանը, լավ մնացեք։ Էսի ես այս ամեն ինչին, ես քննիչներին էլ է ասում, մենք ամեն առավոտ սպասում ենք ինչ-որ մի հատ ուժային կառույցի հերթական ապօրինության։ Բոլոր հնարավոր միջոցներով իրավունքները մեր պաշտպանելու ենք, իսկ եթե մեկը հույս ունի, որ սրանից ընկրկելու ենք, նահանջելու ենք, չգիտեմ ինչ, ուղղակի լավ չեն ճանաչում ու կարծում ես 7 տարվա, 8 տարվա անցած ճանապարհը պետք է արդեն իրենց եզրակացությունները արած լինեին, էլի։ Լավ, մնացեք, շնորհակալ եմ։